Այդ դրոշը պաշտելու են, պաշտելու են։ Արցախը հեսա մի քանի օրից կարող է դելիմիտացիա արդյունքում մնա Ադրբեջանին, իրանք սոս գյուղում ընտրություն են անում։ Հիմա հարգելի հայրենակիցներ, եթե դուք դուրս գաք փողոցները, դուք մի դիվանագիտական հնարք անենք, եկեք այսպեսի մի բան, դուք ստորագրահավաք անեք, որ միանում ենք Ռուսաստանին, սա միակ տարբերակն է, որ արևմուտքը, Եվրոպան, Եվրոմիությունը, Միացյալ ազգերի կազմակերպությունը կզարթնի քնից, ասես ես ինչ ակապ, նախկիններին կխոսամ, հակառուսական կխոսամ, դավայ դու մեր աղբերն ես, արի մի հատ էլ դու բացի, էտա Հայաստանը, միտքը էտա, իրանց ուզածը էտա, Ալիևին քնքշեն, Ալիևին ասեն, վայ դու պոպուշես, ապրես, ոնց ուզես,